Այս պահին ներկայացնենք իրավիճակը ռազմաճակատում, մինչև հրադադարի հայտարարելը եւ հրադադարի հայտարարելուց հետո։ Ուրեմն մինչև հրադադարի հայտարարելը երեկվա ողջ գիշերը անցնող եւ մինչև հրադադարը մարտերը նույն կերպ ընթանում էին եւ հատկապես թեժեր հարավային ուղությունը։ Ընդհանուր առմամբ հակառակորդը նույն գործողությունները փորձում իրականացնել իր առաջխաղացումը ապահովել, որը կասեցում էր հայկական զինվաճուրերի կողմից։ Մարտերի ընթացքում հակառակորդը երեկվա եւ մինչև կեսօրվա դրությամբ տվել է մոտ 200 զո, 3 ATS, 4 ավտոտեխնիկա եւ մանր այլ միջոցներ։ Ուրեմն հրադադարի հայտարարելուց ժամեր առաջ հակառակորդի գործողությունները ավելի սաստկացել են, ավելի ուշ գնացել են, բայց մեր զինվաճուրերը հետ են մղել բոլոր առաջխաղացումները։ Այս պահի դրությամբ հիմնականում հրադադարը պահպանվում է, ինչպես հայտարարվել է ժամը 12:00-ից, չնայած նրան, որ առանձին տեղերում պրովոկացիաներ իրականացվել են եւ մեր կողմից պրովոկացիաներին պատասխան տրվել են։ Մասնավորապես, մինչեւ հրադադարի հայտարարելը, Ադրբեջանի զինվաճուրերի, ուրեմն հետախոսա դիվերսիոն ստորաբաժանումներից փոքր խմբեր փորձել են ներթափանցել Հադրութ քաղաք, որ եւ այդ ընթացքում հրադադարի հետո մեր կողմից այդ խմբերը չեզոքացվել են, ընթացել են ոչ մեծ մասշտաբային մարտեր։ Այս մասին պաշտպանության բանակը լրացուցիչ հայտարարեց եւ հստակ նշվեց, որ պրովոկացիան կատարվել է մինչև հրադադարը, այն հաշվարկով, որ հրադադարը հայտարարելուց հետո որպես փաստ արդեն արձանագրված լինի։ Հրադադարից հետո, ինչպես հայտարարության մեջ, արտգործնախարարների հայտարարության մեջ նշված էր հստակ, ուրեմն պաշտպանության բանակի տեղամասերից մեկում թույլ է տրվել, որպեսզի մոտենան եւ վերցնեն իրենց մի քանի դիակները, սակայն դրանից հետո այդ գործընթացը դադարեցվել է, որովհետև նման դեպքերը եւս օգտագործում են պրովոկացիաներ անելու նպատակով։ Դրա համար պաշտոնապես հայտարարում ենք, որ հետ այսու դա թույլ է տրվելու միայն, ինչպես հայտարարության մեջ նշված է, Կարմիր խաչի ներգրավչությունների արկայության պարագայում։ Ընդհանուր իրավիճակը այսպիսին է, հիմա փորձեմ պատասխանել ձեր էլեկտրոնային հարցերին։ Կենտրոն հերոստանգերություն Վարգոն Զոնի տեսանյութում նշել է, որ Հադրութի ուղությամբ Բիվերսոն փորձ է կատարել թուրքական հատուկ ռոկետայինները, արդյոք ես արդեն նշեցի այս փաստը, այս լուրը իր մանրամասներով։ Երկրորդ հարցը նույն վերաբերվում է նույն հարցին, գերեվարվածների փոխանակման հարցը բարձրացված է, ուրեմն հրադադարը ունի հենց այդ նպատակը։ Երբ որ դա կիրականացվի, մենք լրացուցիչ դա կհայտարարենք կոնկրետ գերեվարվածների, կենթանի մնացած գերեվարվածների մասին։ Մյուս հարցը, նոր Հայաստան հեռուստատեսություն։ Տելեգրամ օրենքներից մեկը քիչ առաջ հրապարակեց տեսանյութ, որտեղ պարզվում է Սիրիացի վարձկանները խոսում են Իդլիբ բառապաշարով։ Եթե դա պաշտոնական տեղեկություն չէ, կարող է լինել ամենատարբեր տեղեկությունները, այն որ ԱՊԿ-իչներ կան այն կողմում, դա փաստ է, բայց շատ հաճախ ցանցում կարող ունենալ ոչ հավաստի տեղեկություններ, հետևեք խնդրում եմ պաշտոնական ապացույցներին, պաշտոնական փաստերին։ Մեկ հումանիտար հրադադարից մեկնարկից հետո արդյոք զոհեր ունեցել ենք, ինչքան է տևելու այս հրադադարը, կա արդյոք կոնկրետ բանալարություն։ Զոհեր չեմ կարող ասել, կարող է չունենանք, կարող է ունենանք վաղ ավելի ստույգ, կարող եմ ասել ժամը 12:00-ից հետո տեղի ունեցածի մասին, ինչքան է տևելուն չեմ կարող ասել, իմ կարծիքով դրա մասին կհայտարարվի։ Հետք, ինչու ռազմական դրության պայմաններում, երբ ԱԱՑ-ն ոստիկանությունը եւ ՊՆ-ն հայտարարում են մարտական գործողությունների գոտուց, տեսանյութեր եւ զոնագրական շարբակելու դրանով, իսկ թվաների կյանքը չվտանգելու մասին, ՊՆ-ն չի վերահսկում, օրինակ, Վարգոն Զորալիքի լագոնի ներկայությամբ հատուկ օպերացիայի եւ այս հարցը բարձրացվել է արդեն մի քանի անգամ, մինչև ստեղգալը իմ մոտ էլի հարցի համար զանգել են, տեղեկացրել են։ Պաշտպանության բանակը հստակ իրականացնում է, ուրեմն Արցախում աշխատող տեղական եւ միջազգային լրատվամիջոցների համակարգման աշխատանքը։ Եթե խնդիրներ կան, խնդրում եմ բարձրացրեք տեղում։
ինչ իրավիճակ է այս պահին հադրութում։ Ես ասացի, այս պահին հադրութում չեզոքացվում են եւ գրեթե ավարտված է դիվերսիոն խմբերի ուրեմն ոչնչացումը։ Ինչ իրավիճակ է այս պահին սահմանի ողջ երկայնքով։ Հիմնականում հանգիստ է, հիմնականում պահպանվում են հրադադարը, ինչպես նշեցի, չնայած լինում են տեղային փոքր պրովոկացիաներ, որոնց պատասխանում ենք։ Դիրքային առավելությունների եւ դիրքային փոփոխությունների մասին չեմ կարող նշել, խնդրում եմ, աղաչում եմ ուղղակի արդեն որերորդ անգամ է դիրքային բառապաշարն օգտագործելով փոփոխությունների մասին առայժմ հարցեր չբարձրացնեք մամուլի ասուլիսների ժամանակ։ Մյուս հարցը նորից այսօր զոհեր ունենք, թե չէ ներկայացրել եմ, հայկական երկրորդ հեռուստալիք Սյունիքում ինչ իրավիճակ է։ Շունիքում նորմալ իրավիճակ է, որով է արտարոց բան չկա, որով է մարտական գործողություն չկա։ Կարմիր խաչի մասով արդեն ներկայացրեցի։ Պայմանավորության համաձայն պիտի լինի կարմիր խաչի ներկայացուցիչների աշխատանքը, եթե այդպեսին չեղավ, մենք կասեցնենք գործընթաց։ Մենք ունենք մտավոր հաշվարկ, թե քանի դի ունենք մարտադաշտում, որ պետք է դուրս բերվի հրադադարի պայմաններում։ Հարգելներս, չեմ կարծում, որ նման հարցերը ասուլիսի ժամանակ կարող ենք քննարկել։ Մեր զովազների, մեր նահատակվածների մասին տեղեկությունները ամենօր թարմացվում են, ամենօր, եւ վերադադարը եւս մի հնարավորություն է, որպեսզի ավելի ստույգ տվյալներ ներկայացվեն։ Խնդրում եմ հետևեք պաշտոնական տեղեկություններին։ Մեդմեդիա Պարոնովսյան, քաղաքացիների անվտանգության ապահովման համար ինչ քայլեր են ձեռնարկում քաղաքացիների անվտանգությունը, որով է կոնկրետ բան չի սպառնում, դրա համար տեղական ինքնակառավարման մարմինները, ԱԻՆ-ը, ոստիկանությունը եւ այլ, ուրեմն, մարմիններ զբաղվում են, նույնիսկ այս, ուրեմն, ամբիոնից ելույթ են ունեցել եւ 24 ժամի աշխատանք կա այս ուղությամբ, այնպես որ դրանք ինչ որ առանձնահատուկ բարձրաձայնելու կարիք այս մասով չեմ տեսնում։ Գերեված անձանց փոխանակման շրջանում արդյոք ներառված են նաև մինչև պատերազմի ժամանակ Ադրբեջանում հայտնված հայ գերիները։ Ես նման տեղեկություն անկեղծ ասած չունեմ, որ մինչև պատերազմը տեղի ունեցած գերիների փոխանակում ևս իրականացվի։ Եթե նման տեղեկություն լինի, մենք կհայտնենք։ Անկախ բլոգեր Վանո Կարապետյան, պարոն Հովհաննիսյան, եթե օրինակ վաղը կնքվի երկարաժամկետ հրադադարի հանրազգի դապա, ըստ ես այս պայմանագրությամբ մեր բանակից զբաղացած դիրքային բնակիցները որքանով են հեռանպաստ եւ ընդունելի մեր համար։ Ես խնդրեցի ձեզ դիրքային թեմաների մասին առայժմ չխոսել, որովհետեւ պատերազմը ավարտված չի, սա հրադադար է, կկնքվի նման պայմանագիր, կկնքվի երկարաժամկետ, այն ժամանակ կներկայացնենք իրավիճակը։ Դիրքային փոփոխությունները թե առաջ թե հետ շատ տեղում են տեղի ունեցել։ Եթե այլ հարցեր չկա, չէ, ոնց որ նորից հարց ունենք։ Ստեփանակերտում միացվել օթային տագնապը։ Չէ, չեմ կարող մեկնաբանել հարգելիներս այս պահին, որովհետև պատերազմը ընթանում է, պատերազմի process-ի ընթացքում իրավիճակ է փոխվում, մենք այս պահին ձեզ հետ հիմա այստեղ խոսում ենք եւ կարող է ինչ-որ մի տեղ նորից ինչ-որ մի պրովոկացիա տեղ ունենա կամ Ստեփանակերտում կամ Շուշիում միացվի, ուրեմն, նահազանգ։ Այս պահին չեմ կարող, երբ որ կտեղեկանանք, հրաուցիչ մենք կհայտնենք։ Դուք գիտեք, որ մենք գրեթե 24 ժամ նաև հաղորդակցման այլ եղանակներով ձեզ փոխանցում ենք տեղեկությունները, այնպես որ խնդրում եմ հետևեք միասնական տեղեկատվական կենտրոնի հարթակին, հետևեք ինձ, հետևեք Շուշան Ստեփանյանին, հետևեք Աննա Ալբանդյանին եւ Ներգուզյան Նաղդալյանին եւ մյուս մեր գործընկերներին, ովքեր իրավիճակը հստակ ներկայացնում են։ Նոր հարց Magnus News։ Ադրբեջանական լրատվամիջոցներում ջանքեր չեն խնայում ասել, որ հայկական կողմն է խախտել հրադադարը միջազգային կառույցների համար, ունեք իրենց այս սուտը հերքող փաստեր։ Միշտ չի, որ ինչ-որ բան պետք է հերքենք կամ հավաստենք կամ ինչ-որ ջանք կորզադրենք ապացուցելու համար։ Իսկ այլ ինչ էինք սպասում մենք ադրբեջանական կողմից, որպեսզի ներկայացնեմ, ես այլ բան չէի սպասում, անկեղծ ասած։ Չգիտեմ ինչքան է տևելու հարգելիներս, հարցը նորից կրկնվում է, հրադադարի ժամկետը, ես չունեմ այդպիսի տեղեկություն, թե ինչքանով է ֆիքսված, ուրեմն, ժամկետ։ Շնորհակալություն, հետևեք մեզ միասնական տեղեկատվական հարթակի տարբեր, ուրեմն, տեղերում, երբ որ մենք ելույթներ ու ասուլիսներ ենք ներկայացնում, հետևեք մեզ 24 ժամ, մենք մշտական աշխատում ենք։